Haya, Khachatur Abovyan, Tsnndavayrə, Khanakher, 1809 թվական, Kochumə, Groh Mankavarsh, Hasarakakan Gortsich, Patgamə, Zez em asum, Zez, Hayots Norahas Yeritasart, Zer anumin mernim, Zer arevin ghurban, 10 lezu sovoretsek, Zer lezun, Zer havatə ghayin brnetsek. Հայ նոր գրականության հիմնադիր, լուսավորիչ, Մանկավարժ Խաչատուր Աբովյանը ծնվել է Երևանին Մերձակա Քանաքեռ գյուղում։ Եղել է նշանավոր մի ընտանիքի զավակը։ Նրա պապի, Աբովի հրճակավոր անունը հայտնի է եղել ամբողջ Հայաստանում, իսկ նրա արատաձեռնության մասին հպարտությամբ է խոսել ինքը՝ Վիպասանը։ Աբովյանը մինչև 10 տարեկան հասակը ապրել է գյուղում։ Այնուհետև ծնողները 1814 թվականին նրան Էջմիածին են տանում և հանձնում իրենց ընտանիքի բարեկամ Եփրեմ կաթողիկոսին։ Էջմիածնում 6 տարի սովորելուց հետո ուսումը շարունակելու նպատակով Աբովյանը մեկնում է Թիֆլիս։ Ընդունվում է Ներսիսյան դպրոց, որտեղ էլ Ստեփանոս Նազարյանի և մի քանի ուրիշների հետ դառնում է այդ նորաբաց դպրոցի առաջին շրջանավարտներից մեկը։ Դպրոցն ավարտելուց հետո Աբովյանը վերադառնում է Էջմիածին։ Կարգվում է սարկավագ և թարգման ռուս և եվրոպացի ճանապարհորդների համար, ովքեր գալիս էին գիտական զանազան ուսումնասիրություններ անելու նպատակով։ Նա ցարական կառավարության կողմից նշանակվում է հայկական դպրոցների տեսուչ և տեղափոխում է Երևան։ Պետք է ասել, որ Երևանում շատ մեծ գործ է կատարել, դրա վառ ապացույցը Պրոշյանի հուշերն են, թե ինչքան փոխվեց դպրոցը, երբ Աբովյանը այցելեց իրենց դպրոցը։ Շատ անգամ պարապ ժամանակս միտք էի անում, այնպես մեկ բան գրեմ, որ մեր խալխի սրտովն լի, բայց չէի գիտում, թե ինչ լեզվով գրեմ։ Մեր գրաբար լեզուն անգին է, նմանը չունի, ինչքան լեզու էլ որ գիտեմ, մեկն էլ այն համը, այն քաղցրությունը, այն ճոխությունը չունի, բայց մեր վատ բախտից է հազարից մեկը չի հասկանում։ Ինչ պետք է արած։ Երանի են սահաթին, որ մեր ազգը քիչ-քիչ կարողանա այս կորած գանձը գտնել ու իր լեզուն սովորել, իմանալ։ Բայց ով չգիտի, որ սրան շատ ժամանակ կուզի, ու մինչև այն ժամանակը մնալ, ով գիտի, մարդ սաղ կմնա, թե չէ։ Եթե հիշենք, որ քանաքերսի պատանին երեխան Գևորգյան ճեմարանի, հետո Ներսիսյան դպրոցի ուսումնառության շրջանները անցնելուց հետո իր մեջ բանականության այնպիսի ուժ ուներ, լույսի այնպիսի շարավիղներ, որ եվրոպական բարձրագույն կրթական հաստատություններից մեկի պրոֆեսորը այդ պատանու մեջ տեսնում է հենց դա, և Արարատի գագաթը բարձրանալուց հետո Դորբատի համալսարանի պրոֆեսոր Պարոտը մի ամբողջ տարի չարչարվում է, որպեսզի կարողանա հաջողացնել Աբովյանի ուսումը Դորբատի համալսարանում։ 1829 թվականին Դորպատի համալսարանի պրոֆեսոր Ֆրիդրիխ Պարոտի հետ Աբովյանը բարձրանում է Մասիսի գագաթը։ Այդ ծանոթությունը ճակատագրական դեր է ունենում Աբովյանի կյանքում։ Մեկ տարի անց Պարոտի աջակցությամբ նա մեկնում է Դորպատ, սովորում է տեղի համալսարանում։ Դորպատը Աբովյանի համար դարձավ հոգևոր վերածնության վայր։ Աբովյանը սովորական ուսանող չէր Դորպատի համալսարանում։ Բնական է, նա սկզբից գնացել է այստեղի տարազով, այստեղի զգեստներով, հետո նա 6 ամիս հետո այնքան արագ է յուրացրել գերմաները, գերմանական համալսարաններ Դորպատը, որ դասախոսները հիացած էին, արդեն ավարտելու պահին նա ցանկացած, զարգացած գերմանացուց ավելի լավ գերմաներ են գիտել։ Մասիս առաջից կանգնած միշտ, որ մատով ցույց էր տալիս, թե ինչ աշխարհքի ծնունդ եմ ես, դրախտը մտքումս էր կենթանի, որ ինձ երազում թե լուրջ միշտ մեր երկրի անունն ու պատվականությունը իմ առաջ էր բերում, հայկ, վարդան, տրթատ, լուսավորիչ, քնած տեղս էր ինձ ասում էին, որ ես իրենց որդին եմ, Եվրոպա թե Ասիա ինձ անդադար ձեն էին տալիս, թե հայկա զավակն եմ ես, Նոյան թորը, Էջմիածնա որդին, դրախտի բնակիչ է։ Աբովյանը սոսկ ընկալողի կամ ազդեցություն կրողի դերակատարում չի ունեցել։ Նրա թարգմանությունները ռուսական և արմենյան Եվրոպայի ժողովրդների գրականությունից մեզ տալիս են մտածողության այն պաշարը, որ ինչպես ճանաչենք մեր հարևան ժողովրդների գրականությունը, մշակույթը։ Եվ երբ Եվրոպայում խոշոր շարժում էր սկսվել
բանահավաքության վերաբերյալ բանահուսության եւ երբ Եվրոպայում չէին էլ ճանաչում հայ ժողովրդ հասկացությունը, մեզ վերագրելով թուրք կամ պարսիկ, Աբովյանը ծուպը ձերքին շրջեց ամբողջ հայկական լեռնաշխարում եւ նյութեր հավաքեց ժողովրդական բանահուսության, թարգմանեց գերմաներեն, ծանոթագրություններով ուղարկեց Եվրոպա եւ Բեռլինում տպագրված այդ աշխատությունը դարավ դարակազմիկ եւ դա էր հիմքը, որ 19-րդ դարի երկրորդ կեսին արդեն եվրոպական հասարակությունը ճանաչում էր հայ ժողովրդ հասկացությունը։ 1836 թվականին Խաչատուր Աբովյանը վերադառնում է Դորպատից եւ մինչեւ 1843 թվականը ստանձնում է Թիֆլիսի գավառական դպրոցի տեսուչի պաշտոնը։ Այնուհետեւ Աբովյանը տեղափոխվում է Երևան, ստանձնելով տեղի գավառական դպրոցի տեսուչի պաշտոնը։ Այդ տարիներին նա կազմում է մայրենի լեզվի առաջին աշխարհաբար դասագիրքը՝ նախաշավիղ կրթության, իր դեմ հարուցելով հայ հոգևորականության ողոքը։ Այսօր եկեղեցին սրբացնում է Խաչատուր Աբովյանին, որտեվ հասկացել են, որ Աբովյանը չի վնասել եկեղեցուն, նա ինչպես կարող էր վնասել եկեղեցուն, երբ նա անընդհատ ասում էր, ամեն ազգի պահողը լեզուն է, մեկ էլ հավատը։ 10 լեզու սովորեք, հայոց նորահասի երիտասարդներ, բայց ձեր լեզուն ու հավատը ղայիմ բռնեցեք։ Այսինքն, նա ոնց կարող էր եկեղեցուն դեմ լինել։ Պարզապես որոշ հոգևորականների սահմանափակությանն է նա դեմ եղել։ 1840 թվականին Խաչատուր Աբովյանը գրում է Վերք Հայաստանի վեպը, որը տպագրվեց 1858 թվականին։ Աբովյանի գրական ժառանգությունը մեծ է։ Պարապ Վախտի Խաղալի կարակների ժողովածուն, պատմվածքներ, նորավեպեր, հազարապեշեն պոեմը, մանկավարժական երկեր։ Մեկ բարեկենթանի աշակերտները զորբաց թողի, սկսեցի ինչ-որ երեխությունիցս լսած կամ տեսած բան գիտեի տակ ու գլուխ անել։ Վերջի իմ ջիվան աղասին մի տսնքավ, նրա հետ հարիր հայ քաչ տղերք էլ իրանց գլուխը բարձրացրին, ու ամենն էլ ուզում էին, որ իրանց ոտը գնան, մյուսները մեծ-մեծ մարդիկ էին, շատն էլ դեռ հլա սախ սալամատ, փառք Աստծո։ Աղասին աղքատ ու մեռած, նրա սուրբ գերեզմանին ղուրբան, ասեցի, կեղծավորություն չանեմ, նրան ընտրեցի, սիրտս եկել էր Բերնիս ասել, տեսնում էի, որ էլ հայի գիրք ձեռն առնող, էլ հայ լեզու խոսող քիչ ա գտնվում, մեկ ազգի պահողն էլ լեզուն ա ու հավատը, թե սրանց էլ կորցնենք, վայն եկել ա մեր օրին։ Հայոց լեզուն առաջից փախչում էր Կրեսոսի նման, 30 տարվա փակ բերանս աղասին բաց արեց։ Վերք Հայաստանի վեպի հերոսը հասկանալի է, որ իր ժամանակակից հասարակ մարդ աղասին է, բայց կենտրոնական երևույթը վեպում, վեպի հերոսը ըստ էության Հայաստանն է, եւ սա վեպի կարևորագույն նուրբ արժանիքներից մեկն է։ Աբովյանը այս վեպում ներկայացնում է Հայաստանը ժամանակային բոլոր ընդգրկումների մեջ։ Ավելի քան 15 տարի Վերք Հայաստանի ստեղծագործությունը ուրվագծվում, քանդվում ու վերաշինվում էր Խաչատուր Աբովյանի ստեղծագործական երևակայության մեջ, մինչև որ ստացավ իր ավարտուն տեսքը։ Առաջին էջերը գրվում էին դանդաղ, ներքին վախով։ Աբովյանը գրում է. «Մեկ երես դեռ չէի գրել, որ իմ մանկական սիրելի բարեկամ ու ազնիվ հայազգի պարոն դոկտոր Աղաֆոն Սմբատյանը ներս մտավ. Ուզում էի թուղթս ծածկեմ, էլ չկարացի. Ինձ համար Աստված էր նրան այն սահաթին ղրկել. Նրա ջանին մեռնի. Զոր արեց, որ կարդամ. Բարեկամիցը ինչ պետք է թաքցրած»։ Սիրտս դողում էր կարդալիս, մտքումս ասում էի, թե հենց հմիկ, որտեղ որա գլուխը կպտտի, ունքերը կկիտի մյուսների նման ու իմ ուրախության վրա մտքումն էլ ահոկծի ծաղի, որ երեսիս չասի, բայց փիսը ես էի, որ նրա ազնվական հոգին դեռ չէի ճանաչել։ Վերջացնելիս, որ հենց այնա թուրն եկել էր ոսկորին դեմ առել, որ չասեց, թե այդպես կշարունակեք, շատ հիանալի բան կդառնա, ուզում էի վրա թռչիմ, բերանը, այն քաղցր բերանը համբուրեմ։ Վերք Հայաստանին ազգային ծրագիր է։ Այսօր ես պետք է ասեմ, որ աշակերտին, ուսանողին դժվար է հասկանալ այդ գործը։ Մասամբ դա գալիս է Գրելաձևից, որը բանահյուսական մեծ շաղախ ունի իր մեջ, մասամբ էլ գալիս է բարբարից, որովհետև արդի հայ խոսում է արդի գրական լեզով, մեր լեզուն այնքան է մշակվել։ Ինքը Աբովյանը գիտեր գրական հայերեն, նաև աշխարհաբար, բայց եթե հիմա էլ գրեր աշխարհաբարով, դարձալ չէր հասկանա, և նա ընտրեց Արարատյան բարբառը,
որտեղ շատերն էին խոսում արարատյան բարբարով եւ գրեց իր հոյակապ վերք Հայաստանին, որի առաջաբանը ինչքան հայ ժողովուրդը կա, ինչքան հայ գրականությունը կլինի, երբեք չի հնանա։ Տեսեք, ես չեմ ասում վեպը, ասում եմ նրա առաջաբանը, որովհետև դա հայ նոր գրականության մանիֆեստն է, հավատո հանգանակը։ Հետագայում հայ մեծանուն Վիպասան Ռաֆին հետևյալ տողերով պետք է բնութագրեր Խաչատուր Աբովյանի ստեղծագործությունը։ Վերք Հայաստանին թորում է ամեն մի հայի աչքերից արտասուք, երբեմն շարժում է նոցած իծաղը, իսկ շատ անգամ ուրեցնում է նոցակուրցքերը մի վսեմ ազգասիրական ոգևորությամբ։ Ինչու? Որովհետև ազգի հոգին խոսում է այդ գրքի խորքից։ Աբովյանի ծրագիրը, երազան ասեմ, բողոքը, ըմբոստությունը աղասու բերանով հնչում է այսպես, ասում է, դուք եթե ձեր գլուխը դնեք թրի տակ, հետո էլ ինչու պետք է այդ նայեք այս կոմ այն կոմ, թե ով է գալու ձեզ փրկի, բա դուք ձեր երկրի, ձեր քաղաքի պետության զգացողություն չունեք և գրքին զուգահեռ բնության հետ, աղասին դժգոհելով ասում է, ծտի բունը որ քանդում եմ, թևին թևին ա տալիս ղժվժում, բա դուք մի ծտի չափել չկաք, որ ձեր տունը պահեք։ Ահա սա է Աբովյանի տեսած Հայաստանը, թրի թվանքի կռվով, հոգևոր մշակութային վերաշինությամբ ստեղծել Հայաստանը թագավորների մայրաքաղաքով։ Թող ինձ այսուհետ տգետ կանչեն, լեզուս բաց է ելել, իմ ընտիր, ազիս, իմ սրտի սիրեկան ազգ, թող տրամաբանություն գիտեցողը իրան համքյարի համար գրի, ես քո կորած, շվարած որդին քեզ համար, ով թուր ունի, առաջ իմ գլխիս խփի, իմ սիրտը սխրի, ապա թե ոչ, քանի բերնումս լեզու կա, փորումս սիրտ, ես լեղապատար ձեն կտամ, ետուն վրա եք թուր հանել, հայոց մեծ ազգին, չեք ճանաչում։ Աբովյանի վեպը ընդունվել է մեծ խանդավառությամբ, նրա առաջին գնահատողները եղել են Միքայել Նալբանդյանը, Ստեփանոս Նազարյանը, որոնք խոր հիացմունքով են արտահայտվել, նրան անվանել են հանճարեղ երևույթ, նրան գտան, որ Աբովյանը մեր գրականությունը տանում է դեպի Եվրոպա։ Ավետիք Իսահակյանը նույնպես անդրադարձել է Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանի վեպին, գրելով. Վերք Հայաստանի սովորական առումով գիրք չէ, իհարկե նա վերք է իրոք, հայ մեծադժբախտ ժողովրդի դարավոր վերքը, ստացած թուրք, արաբ, ղզլբաշ, բարբարոս, արյունարբու հորդաներից և նրանց իշխաններից։ Վերք Հայաստանին նաև մեր բողոքի, մեր ըմբոստության, մեր գոյապայքարի հերոսապատումն է, նա մեր դարի շողշողուն էպոսն է, մեր սխրագործությունների ձյուցած նավեպը պարսից ոչիրների դեմ։ Իմ կարծիքով Աբովյանը խորինացու հայոց պատմության ավանդները բերեց Վերք Հայաստանի վեպ, այսինքն մեզ տվեց ազգային ծրագիր, ինչ պետք է մենք անենք, որ այսօր մենք այդ վիճակից դուրս գանք, Վերք Հայաստանին ազգային ծրագիր է։ 1828-1829 թվականների ռուս-թուրքական պատերազմի տարիներին սկսվեց հայերի զանգվածային արտագաղթը և բազմաթիվ ընտանիքներ հարկադրված լքեցին հայրենիքը։ Ցարական կառավարության հակահայկական քաղաքականությունը չէր կարող հայրենասեր և ազատամիտ Խաչատուր Աբովյանի վրա իր բացասական ազդեցությունը չունենալ։ Շատ կարևոր է, թե պատմական այդ ժամանակաշրջանում ինչպես էին ձևավորվում Աբովյանի հասարակական քաղաքական հայացքները։ Ռուսաստանի նկատմամբ խանդավար վերաբերմունք ունեցող Աբովյանի մոտ առաջացան գաղափարական շրջադարձի բոլոր նախադրյալները, ձախողվեցին դպրոց ստեղծելու իր ծրագիրը և ընդհանրապես չիրականացան սեփական պետականությունը վերականգնելու հայ ժողովրդի բոլոր ձգտումները։ Հիշենք նրա ուղևորություն դեպի Անի ավերակները, շատ հետաքրքիր հոդվածը, որ գրված է ռուսերեն ռուսական մամուլի համար։ Եվ այստեղ նա բացահայտորեն պատմելով այն մասին, թե ինչպես անցնում են Սարդարաբատով, պիտի հասնեն Անի ավերակները, բացահայտորեն շեշտում է հակադրությունը Սարդարի ժամանակների, Սարդարաբատի այգիների առատության, բարեկեցիկ կյանքի և հիմիկվա, այսինքն ռուսական տիրակալության տակ մնացած ավերակի անխնամ ավերակ դարձող երկրի պատկերների միջը։ Ախ, լեզուն որ չլա, մարդ ինչի նման կլա, ազգը պահողը, իրար հետ միացնողը լեզուն է ու հավատքը, լեզուդ փոխե, հավատքը տուրացիր, ալ ինչով կրնասսել, թե որ ազգ ես։ Նա մի անգամ
շատ տեղին բողոքում է։ Ասում է, մենք ենք մեղավոր, որ հային աշխարհում գիտեն վատ կողմերով, որովհետև մենք մեզ չենք կարողանում ներկայացնել։ Մենք ունենք մեր Հանիբալ Վարդան Մամիկոնյանը։ Տեսեք, Վարդան Մամիկոնյանին համեմատում է Կարթագենի նշանավոր զորավար Հանիբալի հետ։ Նա ասում է, մենք մեր մեծերը ունենք, եթե մենք մեծերին աշխարհին ներկայացնենք, ապա անպայման մեզ կճանաչեն մեր լավագույն կողմերով։ Խաչատուր Աբովյանի Վեր Հայաստանի ստեղծագործությունը, որը ժամանակի պատկերավոր արտացոլումն էր, ցույց է տալիս, թե ովքեր են հայերը, ինչ հերոսական գործեր են կատարվել նրանց բիբլիական հայրենիքում, ինչպիսին պետք է լինի նրանց կյանքի ընթացքը։ Ահա թե ինչ է ասում Աբովյանի անանուն «Գեղճուկ հերոսը»։ Ախր մեր ազգը, որ խեղճ ա մնացել, թրի, կրակի, եսիր, բոլորի պատճառն է սա, որ մեզ մեկ ասող չի լում, թե մենք ով ենք, մեր հավատն ինչ ա, ինչի համար ենք եկել աշխարհ, երկրումը ինչ պետք է անենք։ Այս մտածելով ուզում էի, որ գրած բանս ամեն մարդ հասկանա, ու ենդուր համար աշխարհաբար գրեցի, թող գիտուն մարդիկը ինձանից չնեղանան, նրանք շատ գիրք են կարդում, իրենց սիրտը մխիթարում, ամա հասարակ մարդը մեկն էլ աչունի, որ նա էլ նրանով իր պարապ վախտը ժամանակ անցկացնի։ Կուզենայի, որ Աբովյանի մասին մեր ժողովուրդը, որ միայն քիչ պատկերացում ունի, գիտենա, որ Աբովյանը մեր իրականության մեջ հայազգային մտածողության հիմնակարն է, մեր պատմագիտության հիմքն է, աշխարհագրության հիմքն է, աշխարհագրագիտության հիմքն է, Աբովյանը մեր տնտեսագիտության հիմքն է, Աբովյանը մեր աստղաբանության հիմքն է, բոլոր գիտությունները, որոնք նա սովորել է Դորպատի համալսարանում, ծառայեցրեց իր ժողովրդի, ծառայեցրեց այն բանին, որպեսզի կարողանա իր ժողովուրդը դառնալ բոլոր քաղաքակիրթ ազգերի համակայլ քարելով ժողովուրդ։ 1848 թվականի ապրիլյան մի առավոտ Խաչատուր Աբովյանը տնից դուրս եկավ և այլևս չվերադարձավ։ Նրա անհետացումը հետագայում տարբեր վարկածների առիթ հանդիսացավ։ Ինչպես օրինակ Աքսել Բակունցի կարծիքով, Աբովյանը գնացել է եվրոպական հեղափոխություններին մասնակցելու։ Ակադեմիկոս Աշոտ Հովանեսյանը կարծում էր, որ նա ինքնասպան է եղել։ Որոշ պատմական աղբյուրներ էլ հավաստում են, որ մեծատաղանդ գրողը սպանվել է պարտապան թուրքերի ձեռքով։ Վարկածներից մեկն էլ այն է, որ Աբովյանը Սիբիր է աքսորվել։ Ավետիք Իսահակյանն այս մասին գրում է. «Մենք, պատանի տղաներս, շատ բան էինք լսել մեր մեծերից, Խաչատուր Աբովյանի կյանքի մասին. Լսել էինք, մխկտացել և վրեժով լցվել ռուս թագավորության դեմ, որը բռնել էր Աբովյանին, սև կարեթի մեջ դրել և տարել էր Սիբիր, մի զարհուրելի աշխարհ, որովհետև նա մեծ ազգասեր է եղել»։ Պատմում էին, որ նա դեռ ողջ է։ Սիբիրի խորքերում տեսել են նրան, սաստիկ ծերացած, սպիտակ մորուքը մինչև գոտին, բայց դեռ կրակով ու կյանքով լի, թեև չի ասել իր ինքնության մասին, բայց ճանաչել են շատերը, և երբ հարց են տվել նրան, թե երբ պիտի դառնաս հայրենիք, նա պատասխանել է, թե դատապարտված եմ ցմահ մնալու Սիբիրում, թեև շատ ծերացել եմ, բայց մինչև չտեսնեմ Հայաստանի ազատությունը, չեմ մեռնելու։ Աբովյանի ամբողջ կյանքը եղավ նահատակություն։ Նա այս խավարի հետամնացության միջավայրում, երբ ծնողներն անգամ կարող էին դժգոհել, թե այդ ինչ ուսուցիչ է, որ երեխաների հետ դուրս է գալիս բնություն, գնում է գետում լողանում, չի ծեծում երեխաներին, երբ պետք է գրապարի պաշտպաններն անդադար պայքարեին, երբ եկեցին ինչ որ կերպ չներես, որ նա իր մահկանացու ոտքերի փոշին բարձրացրեց Սուրբ Լեռան գագաթը և այլն, և այլն, այս պայմաններում նաև ցարական իշխանությունների հալածանքը, որի մասին նա խոսում է իր թուրքի աղջիկ նովելի սկզբում, այս պայմաններում նրա վախճանը նահատակության արդյունք է, ինքնասպան է եղել Աբովյանը, աքսորվել է, թե չգիտեմ այլ եվար կենցաղային ուրեմն պատմություններ, կրկնում եմ, մի բան փաստ է, նա դարձավ իր մեծ առաքելության նահատակը։ Նրա անհետացումը առայժմ առեղծված է, շատերն են գրել և հնում և մեր օրերում նրա անհետացման մասին, բայց դրանք բոլորը վարկածներ են, հավաստի ոչ մեկը չի կարող ասել, թե ինքը այդ առեղծվածը լուծեց, բայց ինչպես ճիշտ ասում է համաշխարհային հռչակի տեր հայագետ Նիկողայոս Ադոնցը, մեզ համար հիմա կարևորը նրա անհետացման առեղծվածը չէ,
al nra ayn avandutnere nra voch grakan yev mshakutayin jarangutuna vor thoghel e hay zhogovrtin mes hamar karevor e da ayn hayots nor grakanutyan himnadir asel e te hayots mech nor mtatsogutyun ayn e hanrutyan e iren isk ankaleli lezvov ir antsyale nerkan nayev apagan tsutsanelu annakhadep khizakhutyun vor miayn abovyanin er verapahvats Մեծ գրողն ապրելով իր ժողովրդի հոգսերով ու առօրյայով պարտավորված էր իր գրական ստեղծագործությունը ժողովրդին հասցնել նրան հասկանալի լեզվով։ Մեծ է Խաչատուր Աբովյանի դերը, նրա ծառայությունները հայ գրականության ու հասարակական մտքի պատմությանը։ Ի վերջո Աբովյան հիմնադիրն է նաև հայ նոր մանկավարժության։ Պետք է մի փաստ ընդգծել։ Աբովյանը դառնում է հայ նոր գրականության հիմնադիր ոչ միայն լեզվի, որ առաջնային պայմաններից մեկն է, թեմայի եւ հերոսի ընտրությամբ, այլև ժանրային առումով։ Այսինքն Աբովյանով մեր գրականությունը մուտք գործում գեղարվեստական գրականության ժանրային ամբողջ համակարգը։ Մենք միջնադարից ունենք բանաստեղծություններ, պոեմ, արձակ առակներ, Աբովյանը բերեց պատմվածքի ժանրը ըստ էության Չափածո առակի ժանրը բերես նաև դրամատուրգիան, թատերական գործեր, ֆեոդորական որդիական սեր վերնագրով փոխադրությունը եւ վերջապես Աբովյանը հիմք դրեց վեպի ժանրին մեզանում մեր գրականության մեջ իր Վերք Հայաստանիով եւ Պատմություն Տիգրանի մանկավարժական վեպով։ Հայ նոր գրականության հիմնադիրն ու լուսավորիչը մեծանուն հայը Խաչատուր Աբովյանը կյանքից հեռացավ սերունդներին թողնելով հետեւյալ պատգամը։ Ձեզ եմ ասում, ձեզ հայոց նորահաս երիտասարդ Ձեր անունին մեռնիմ, ձեր արևին ղուրբան, 10 լեզու սովորեցեք, ձեր լեզուն, ձեր հավատը ղային բռնեցեք։